Շինարարողական աշխատանքներին ակտիվորեն նաև մասնակցում են համայնքի բնակիչները։ Ինչ փուլում է աշխատանքը, ինչ հույս կա։ Ասել դեռ չգիտեմ, բայց գիտեմ ամեն օր, որ ասես ինքը մարդիկ գալիս են, թե իրենց համայնքից անմիջապես, թե կողքի համայնքից, սաղ համար մեծ, ցավալ, սաղ էլ Աստված կանչելով, ոնց որ սպասում ենք մի հրաշք, որ գոնե կենդանի երևա, ես չեմ հիշում, 90 թվերին էր, 92 թվականներին, մի վաղ ես Մեղրաձոր համայնքից եմ, ռուս, մի հատ 9 տարեկան երեխա, դա այն դերից գտա, 43 օրը։ Հիմա տա Աստված, որ Ջրի հունը ոնց որ փակել են վերևից, որ այստեղ հոսքը քիչ լինի, կարողանան ավելի ակտիվ աշխատանքներ իրականացնել։ Այդ հույսը մեծացնում է։ Չէի ասի, նույն ձևի, նույն չափով գալիս է, չգիտեմ, ինքն է հրաշք, փոքրամարմին մի հատ երեխա է, էլ ինչ մանա, չես կարող։ Իսկ ընդհանրապես ինչ վարկածներ կան, բացի այն, որ ջուրն է ընկել։ Ես չգիտեմ, չեմ կարող ասեմ, ոչ գիտեմ։ Այսօր ամեն ցավ, որ չես կարող ոչ մի բան բացառել, էլի։ Ձեր համայնքում էլ է ջրի հետ կապված նույն խնդիրը, այսինքն գետը մոտ է բնակելի տներին։ Ես Մեղրաձոր համայնքից եմ, ամեն մոտ էլ դեպք ա ելել, մեր մոտ էլ, ասենք, անտառից կապված, եկել են մայիս 1 անել, 9 տարեկան երեխա, ռուսներ էին եղած, մեր մոտ ոսկի հանքում աշխատում էին։ Հիշում եմ, որ 40-րդ օրը էին տեղից գտան այդ 40 օր որոնողական աշխատանքներ են Ամեն օր, դե շարունակվել։ վաղ բնական է, ասեն, այն չկար, այդքան շատ բան չկար, ոնց որ, բայց այդ երեխու պապային հիշում եմ ես, 40 օր ու գիշեր հայտը դեղին է, ամեն արմատի, ամեն մի թփի, են գաբիոն են ասում, այդ գաբիոնների տակով բան էր գալիս։ Հայրն է, հա, փնտրելու գտել։ Թե ինք, հա, հայրը, հայրը։ Հա, այն դերից է գտա։ Մենակ ծնողների այլ ազգի համար, համայնքի համար, մինիմալ երեխա, ոնց որ ասում են, Աստված մի հատ հրաշք կլինի, երևա էլ ինչ ասում։ Շնորհակալ եմ շատ։